Համագործակցություն կապեր փոխադարձ այցելություններ աշխատանքային այցով Գյումրիում էր Գլենդելի քաղաքապետ Զարե Սինանյանը։ Նա հանդիպել է մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչների հետ։ Գլենդելի քաղաքապետը նախ Շիրակի մարզպետարան եկավ պատվիրակության հետ, որի կազմում Ամերիկայի նահանգների սենատորներն էին։ Քաղաքապետի աշխատանքային այցը մի քանի նպատակ է հետապնդում. խորացնել հարաբերությունները Հայաստանի հետ, մասնավորապես ամրապնդել կապը Գյումրու հետ, որը Գլենդելի քույր քաղաքն է համարվում, համագործակցության եզրեր գտնել և առավելապես ուսումնասիրել IT ոլորտը։ IT ներկայացուցիչները հետաքրքրված են, թե Գյումրիում ինչպես են զարգանում նորագույն տեխնոլոգիաները։ Այս այցելության արդյունքում մենք կարող ենք օրենսդիրներին իրար հետ կապել, մենք կարող ենք պաշտոնյաներին իրար ծանոթացնել, մենք ունենք IT ինդուստրիան ներկայացնող անձանց, որոնք այստեղ են և հիմա իրենց աչքով են տեսնում, թե իրականում Հայաստանում, կոնկրետ Գյումրիում ինչ է կատարվում IT ոլորտում, և կարող են եզրակացություններ անել։ Արդեն հավատացեք, օրինակ Երևանում արդեն կապեր հաստատվել են, գաղափարներ փոխանակվել են։ Մարզպետի հետ կարճ խոսակցության ընթացքում անդրադարձան նաև Հայաստանում կատարված Թավշյա հեղափոխությանը։ Գլենդելահայությունը հեղափոխության կողքից անտարբեր չի անցել, աջակցել է իր չափով մասնակցել, ոգևորված են ու սպասում են դրական փոփոխությունների։ Հայրենադարձություն կա, ասենք, ի տարբերություն 6 ամսվա, այո, կա, կան մարդիկ, որոնք որոշել են, որ այո, իրենք պատրաստ են հայրենիքում ապրելու։ Բոլորը ուզում են լսել, ասենք, տասնյակ կամ 100,000-ավոր մարդկանց մասին, չէ, նման թվեր չկան, բայց որ խոսք կա, դա միանշանակ այդպես է։ Շիրակի մարզը բավականին երկար ժամանակ է, ինչ 88 թվականի երկրաշարժից հետո անցել է երկար ժամանակ, բայց ունենք հսկայական խնդիրներ և նմանատիպ հանդիպումները կարևորում ենք համագործակցության համար, գտնենք համագործակցության եզրեր, ինչպես նաև մեր հայրենակիցների հետ համատեղ փորձենք Հայաստանի Հանրապետության, ինչպես նաև Շիրակի մարզի զարգացման ծրագրեր մշակել։ Նախ ուզում եմ ասել, որ հայրիկս հայ է, ես առաջին անգամ եմ Հայաստան գալիս։ Հայրենիքում լինելով ես հպարտ կարող եմ ասել, որ հայ եմ։ Շնորհակալ եմ ձեզ հյուրընկալելու համար։ Մեր գործընկերների հետ փորձում ենք դրական քաղաքականություն ներդնել տեխնոլոգիական արդյունաբերության ոլորտում։ Ես ուրախ եմ, որ կարող եմ աջակցություն ցուցաբերել։ Սարե Սինանյանի հաջորդ կանգառը քաղաքապետարանում էր ձեռք սեղմումով ու բարեկամաբար քույր քաղաքների ղեկավարները ողջունեցին միմյանց, հետո անցան բարեկամական զրույցին, ինչ անել, որ ընդլայնեն հարաբերությունները։ Գլենդելի քաղաքապետը Հայաստանում ներդրումներից է խոսում։ Ինչքան էլ որ մարդիկ ասեն, բա ուր են այդ ներդրումները, հավատացեք, որ ոգևորությունը շատ մեծ է, հավատացեք, որ մարդկանց մեջ հոգեբանորեն մեծ փոփոխություն է տեղ ունեցել, ինչպես այստեղ, այնպես էլ այնտեղ, մարդիկ իրոք ոգևորված են, մարդիկ իրոք շանս են տեսնում իրենց հայրենիքի ապագան, այսպես, բարելավելու, ապագան լավ տեսնելու։ Սրույցից հետո քաղաքապետարանում արդեն քաղաքապետերը անցան փակ խորհրդակցության։ Կիմայի Խշացյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։